Աստված օրհնեց ձեզ, նստեք Տիրոջ խաղաղության մեջ, Տեր օրհնի ձեզ, շնորհակալություն մեր փառաբանության թիմին, գիտեք մեր փառաբանության թիմը ինձ համար աշխարհի ամենալավագույն փառաբանության թիմն է, մեր գիտարիստով, իրանց ավակով, Աստված օրհնե իրանց, ամեն. Այո, իրականում պատիվ է կանգնել. Աստծո առաջ, ձեր մեջ, ամեն շնորհակալություն հովին, փառք Աստծուն. Գիտեք, մենք այստեղ նոր հայտարարություն ունենք, չէ, որ այս չորեքշաբթի մենք մեր Արցախից դուրս եկած, այնտեղից բռնի տեղանված Արցախահայերին օգնություն, ինչ որ կարիքներ հոգալու համար մի ծրագիր իրագործեցինք. Բայց գիտեք, Հիսուսը մի բան ասեց, ասեց կարիքավորներին միշտ ձեր հետ և ձեր մեջ ունեք. Գիտեք, գտության ծառայություն այս եկեղեցու մեջ չի դատարել և միայն չորեքշաբթի օրերը չի գործում, միշտ է գործում ամեն օրը 24 ժամ, տարին 12 ամիս, մեր մոտ կա գտության ծառայություն ամեն, որ մենք մարդկանց, ովքեր որ կարիքների մեջ են, կարողանում ենք հնարավորության չափ օգնել, բայց գիտեք, միայն որոշ կամ փոքր չափերի մեջ մենք չենք կարող ամեն անգամ օգնել ու հասնել մեծ մասշտաբների, եթե ամեն մեկիս լուման չլինի այդտեղ։ Եթե դու ինչ-որ մի բանի կարող ես մի բանով օգնել, ունես հնարավորություն, թե նյութապես, թե ինչ-որ սնունդի կարգով, կամ ինչ-որ հագուստի կարգով, կարող եք մոտենալ վերջում մեր գտության աննային, առաջարկել ձեր օգնությունը, և նա կասի ավելի հարմար է տարբերակը, եթե պետք լինի նա ձեզ հետ կապ կպահի ամեն, և դուք էլ մասնակից կլնեք այն ծրագրին կտության, որ Հիսուսը խոսում էր, ասում էր, հասեք, օգնեք, ես ծառավ էի, ինձ ջուր տվեցիք, ես մերգ էի, ինձ հագցրեցիք, ես բանդում էի, ինձ այցելեցիք, սոված էի, կերագրեցիք, ու մարդիկ ասում են, բա մենք Հիսուս քեզ երբ տեսանք, դու սոված, երբ տեսանք, դու մերգ էիր, որ քեզ ասեցին կամ հագցրին կամ այցելեցին, Հիսուս ասեց, ինչ որ մեկին անելով ինձ է կարել, ամեն, Աստված օրհնի ամեն մեկին, ով իր ունեցվածքից, իր բաժնից կտրելով կարողացել է օգնել, ինչ որ մեկի կարիքը լրացնե, փառք Աստծուն, եթե ունեք հնարավորություն, կարող եք մոտենալ մեր աննային ծառայության վերջում, ամեն, փառք Տիրոջը, փառք Աստծուն, երեկ մեր մոտ հրաշալի օր էր, բայց այն, որ շաբաթ էր, մեր մոտ նաև կար պսակադրություն, այստեղ պսակադրության արարողություն էր մեր եկեղեցում, ամեն, մեր Սարգիսն էր ամուսնանում, մեր Մարիամի հետ, ամեն, Աստված օրհնե իրանց, շատ լավ ժամանակ ունեցանք, շատ օրհնված էր ամեն բան Հիսուսի անունով. Գիտեք, մի խոսք եմ պատրաստել, որից որ ուզում եմ խոսալ, բայց մինչ այս խոսքը խոսալը ես մտածում եմ, որ մի ուրիշ թեմա կար, ուզում եմ դրանից եմ մտածում խոսալ, բայց գիտեք, Աստված փոխեց, Աստված երեկ փոխեց ու այս ուղղությունը տվավ ու համոզված եմ, որ մի բան գիտեր Աստված, Աստված մի բան գիտեր, որ հենց դու այստեղ ես լինելու ու հենց քեզ պետք կլինի այս խոսքը. Անցնելով խոսքին, ես վերնագրել եմ այսպես, խոսքս վերնագրել եմ մեր Գյումրվա բարբառով, չգիտեմ հետո կփոխեն թե չեմ փոխի, բայց այսպես եմ վերնագրել, պահելուց ինչ խես, պահելուց ինչ խես, հա, ու երբ որ ես վերնագիրը տրեցի, մի բան հիշեցի, մենք տանը երեք երեխա ենք, ես փոքրն եմ, քույրս նստած այստեղ Նելինքի դե, իսկ մեծ աղբես դեռ այստեղ չէ, ու հետաքրքիր էր, երբ որ դրսից մարդ էր գալիս մեր տուն, այսինքն Ռուսաստանից կամ ինչ-որ մի երկրից, որ շակալատներ էին մեզ բերում տալիս էին, ես ու եղբայրը շուտ ուտում էինք այդ շակալատները, չենք պահում, իսկ Նելին պահելու սովորություն էր, պահում էր միշտ, պահում էր ինչի համար, որ մեզ հետո ցույց տար նոր ուտեր, որ ինքը ուներ, բայց մենք էլ չունեինք, բայց մենք է խոտկան միամիտ չենք, նայում ենք ուր դեղ էր պահում, մինչև որ մյուս են ցույց տալու պաներ կարից, որ պետք է ցույց տար, ինչ ունի մենք չունենք, տեսնում էր դադարգ է տեղը,
արդեն մենք հասցրել կերել էինք։ Ինչի համար եմ ասում, որ մարդիկ կա պահելուց լավ չեն այդ կանել։ Իսկ մարդիկ կա պահելուց այնքան լավ են, անգամ իրենց շորերը նստեղ են տնում, որ հետո ման են գալիս ամիսներով կամ զարդերը ուր են դրել։ Ամիսներով ման են գալիս, իրանք իրանց դրածը կորցնում են։ Ում է դեպադա այդ ենց դրել ես, հետո մորացել ես, կորցրել ես, հա, եղել է, չէ, մեզ հետ։ Գիտեք, Աստված պահելու մասին շատ է խոսում։ Աստված երբ որ ստեղծեց երկինք, երկիրը ծննդոց գրքի մեջ գրված է, որ Ադամին և Եվային մի գեղեցիկ պարտեզ տվեց և ասեք, աճեք, շատացեք, պահեք ու պահպանեք։ Այսինքն պահելու բաներ կային այնտեղ։ Աստված երբ Մովսեսին պատվիրաններն էր տալիս, ասեց, գնացեք և Իսրայել ազգով պահեք իմ պատվիրանները։ Աստված երբ Մովսեսին պատվիրանների մեջ մի պատվիրան տվեց պահելու մասին, ով գիտե որ պատվիրանն է, որ պետք էր այսպես ամուր պահել։ Չորրորդ պատվիրանը, չէ՞։ Առաջինը, թե չորրորդը։ Հա՞։ Բոլոր պատվիրանները պետք են պահել, բայց չորրորդ պատվիրանի մեջ գրված է 7-րդ օրը սուրբ պահես։ Ամեն։ Եվ երբ Աստված Սամսոնին էր զորություն տալիս, ասում էր, այդ գաղտնիքը կպահես, որտեղից է քո զորությունը։ Գիտեք, Աստված շատ ու շատ ուրույն է տարտնում, որ մարդը այն հանձնարարությունը, որ կա պահի։ Իսրայել ազգին, հետո քրիստոնյաներին, հետո եկեղեցուն, Աստված ինչ ասեց, այն խոստմունքները, այն խոսքը, այն հավատարմությունը, որ տալիս եմ ձեզ, պահեք։ Ու շատ անգամ Իսրայել ազգը չէր պահում, ընկնում էր փորձությունների մեջ, նեղությունների մեջ, հետո հասկանում էր, որ պետք է հետ դառնար, պահեր Աստծո պատվիրանները, պահեր հավատարմությունը։ Եվ Պողոս առաքյալն էլ Տիմոթեոսի գրքի, Տիմոթեոսին ուղված նամակի մեջ ինչ ասում, ասում է, ես իմ հավատքս պահեցի, մնում եմ մնա առնեմ պսակը, ամեն։ Գիտեք, պահելը շատ լավ բան է, երբ որ կարողանում ես արժեքները, կարևոր բաները պահել։ Ոմանք էս պատմության մեջ, որ կարտացինք, հաջողեցին էս հանձնարարության մեջ, ոմանք չհաջողեցին։ Գիտեք, չպետք է ավելի, ասում են, խիստ լինենք ու դադելով ասենք, թե տեսար չպահեցին։ Ու Սամսոնը օրինակ չպահեց այդ գաղտնիքը և հայտնեց իր գաղտնիքը, որ մազերի մեջ է և զրգվավ։ Գիտեք, ամեն անգամ, երբ որ ես կարդում եմ, չգիտեմ ում հետ է եղել նաև, ես ամեն անգամ ես Սամսոնի գիրքը կարդալուց մտածում, այս Սամսոնը ես անգամ երևի չասի, որտեղ է իր մազերի գաղտնիքը, բայց ամեն անգամ համոզվում եմ, որ ասում է, ում հետ է պատահել։ Ամեն անգամ կարդում ես, ուզում ես տեսնել, որ Սամսոնը չի ասելու մինչև վերջ, բայց մեկ է Սամսոնը ասում է։ Գիտեք, ամեն մեկիս Աստված տվել է այդ քննությունը հանձնելու հնարավորություն, արդյոք մենք կպահենք այն, ինչ որ մեզ հանձնարարված է։ Ժամանակը նաև մեր կողմն է ու մենք է կարող ենք ապացուցել, որ այո, մենք այն, ինչ որ մեզ վստահված է, կարող ենք պահել։ Որպես մարդ, որպես պարզ քաղաքացի Հայաստանի, մենք գիտենք, որ մենք ունենք սահմաններ ու սահմանները պետք է պահվեն, չէ՞։ Ես չեմ կարող հասկանալ այն միտքը, այն մարդկանց մտածելակերպը, որ հայրենասեր են, կուրսկերն են ծեզում, որ մենք հայրենասեր ենք, մենք, մեր սահմանները, մեր Արցախը, մեր Հայաստանը, բայց երբ որ գալիս է ծանուցագիրը, մտածում են, ինչ հիվանդություն ձեռք բերենք, կամ ոնց Հայաստանից փախնենք, ինչ անենք, որ գնանք։ Լսի, ինձ համար հայրենասիրություն չէ, կներեք։ Ինձ համար հայրենասիրություն չէ, եթե 6 տարեկան երեխա տղա երեխայի արդեն մտածում են, ինչ թղթեր սարքենք, դասավորենք, որ մինչև դառնա 18 տարեկան բանակ չգնա։ Եթե հայրենասիրությունից ենք խոսում, գիտեք, իրականում, արեք, եթե ասում ենք հայրենասեր ենք, մտածենք մեր երկրի համար։ Մի անգամ մի մարդ ինձ այսպեսի բան ասեց, դու Արցախ ընդունում ես, որ Հայաստանինն է, ու քո սահմանների իշխանը 29,000 կիլոմետրը, թե 29,800, թե Արցախն է հետը։ Ասի, դու իշխան ես մտածում։ Ասում է, Արցախն է հետն եմ մտածում ու 29,800-ը պլյուս։ Ասեց, իշխան փոքր ես մտածում։ Ասեց, ինչի՞։
Ասեցի, բա արևմտյան Հայաստանը, բասի ծովիցով Հայաստանը։ Այո, եթե ուզենանք այդպիսի բաներով մեկս մյուսի զարմացնել, մենք ունենք զարմացնելու բան։ Արևմտյան Հայաստանը, մենք ունենք ծովիցով Հայաստան, ամեն, բայց մենք ունենք հիմա այս ինչ որ ունենք։ Գիտեք, այսօր իրականում շատ են պետք պահել բարոյական արժեքները։ Պետք է պահել, որովհետև այսօր շատ են ներմուծվում, սատանան շատ են ներմուծում առանց մաքսատուրքի, կարելի ասել, սխալ արժեքները մեր երկիր, մեր հասարակության մեջ, մեր մշակույթի մեջ, ու մենք ինչպես ենք պահում այն մի լավ խոսքը մեր հայերեն բառապաշարի մեջ, ասեմ, բարոյավարկություն։ Ինչպես ենք մենք պահում բարոյավարկությունը։ Ինչպես ենք մենք խնամք տանում, որ սխալ արժեքներ չմտնի մեր հասարակության մեջ, մեր ընտանիքների մեջ, որ մարդը թող մեծանա, ինքը որոշի, տղա է թե աղջիկ է, մենք ինչ իրա կամքին բռնանանք։ Գիտեք, այդպիսի շատ արժեքներ դեռ էլի կգան, որոնք որ զերո են, իսկ մենք ունենք լուրջ քրիստոնյական արժեքներ, մենք ունենք լուրջ հոգևոր արժեքներ, որի վրա պետք է մենք խարիսխ գցենք, պետք է մենք մեր տների մեջ սովորեսնենք, պետք է մենք մեր հասարակության մեջ խոսանք ու չամաճենք։ Գիտեք, իրականում չպետք է համաճես, որ դու քրիստոնյա ես, չպետք է համաճես, որ դու հետևում ես կամ հետապնդում ես քրիստոնյական արժեքներին։ Իսկ շատերը չեն համաճում, տղեն ելնում ասում է, ես աղջիկ եմ, հերոստացույցով ծապ են տալիս, աղջիկ ասում է, ես տղա եմ արդեն, ուրախանում են երեխաները, բայց լսեք, այդ արժեքներ չէ, այդ ձեռքբերումներ չէ։ Մենք համաճում ենք շատ անգամ ասել, որ մենք հավատացյալ ենք, ինչու՞։ Այո, մենք երեք այստեղ ունեցանք պսակադրության, արարողություն ու մեր հովիվը հարց էր տալիս Փեսային. Արդյոք պատրաստ ես ու համաձայն ես պահել ու պահպանել քո կնոջը նեղության մեջ, դժվարության մեջ, ովքեր որ ամուսնացած են, այդ խոստումը տվել են, որ այո, պատրաստ ենք պահելու, ու ինչպես ենք մենք պահում, այդ մտածելու մեզ տեղիք է տալիս։ Մենք պետք է իրականում շատ լուրջ լինենք եւ հասկանանք, որ պահելու համար մենք պետք է որպես քրիստոնյաներ, որպես մարդ, որպես այս երկրի քաղաքացիներ, պետք է մեր սահմանները մեր ընտանիքից է սկսում, վերջանում է մեր երկրի սահմաններից, եւ մեր երկրի սահմաններից է սկսում մեր ընտանիքներով է վերջանում այն պահելու, այն պաշտպանելու հայրենասիրության գաղափարները, ամեն։ Եվ Հեսուն շատ է ասում պահելու մասին, խոսում ես մեզ զգուշությամբ, ուշադրությամբ պահեք այն, ինչ որ ձեզ ավանդված է, և 23-րդ գլխի մեջ ասում է, ուրեմն շատ վճռական եղի, որ պահես այն, ինչ որ քեզ ավանդված է։ Հեսու 23-ի մեջ ասում է, շատ վճռական եղի, որ այն, ինչ որ քեզ վստահված է, պահես։ Բայց գիտեք, այս սկիզբներ, այս նախաբաններ, որից որ ուզում եմ խոսալ, բայց այն թեման, որը խոսալու եմ, այն ինչի համար, որ Աստված ասել է, կա գրված հայտնություն երրորդ գլխի մեջ։ Արեք բացենք հայտնության երրորդ գլուխը և 10-րդ խոսքը։ Հայտնություն 3:10-ից կկարդանք, որովհետև իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ ամբորձության ժամիցը, որ գալու է աշխարհքի վրա, որ փորձրե երկրի երեսի վրա բնակվողներին, ահա ես գալիս եմ շուտով, պահիր այն, որ ունես, որ ոչ ով չառնեք քո պսակը, ով որ հաղթում է սյուն կանեմ նրան իմ Աստծո տաճարում, և այլևս դուրս չի գնա, և նրա վրա կգրեմ իմ Աստծո անունը, և իմ Աստծո քաղաքի անունը, այն նոր Երուսաղեմի անունը, որ ինչ է, իմիս մեջ այդքան տեղը չի երևում դուրմար, որ իջնում է երկնքից իմ Աստվածանիցը և իմ
նոր անուն է։ Տեսեք այստեղ մի քանի տողի մեջ, մի քանի անգամ Աստված խոսում է հայտնության գրքի մեջ եւ ասում է. «Պահե, այն ինչ որ քեզ ավանդված է, պահե, որ պահես, հաղթող է կլինես, որ պահես, ես քեզ էլ կպահեմ»։ Բայց ինչը պետք է պահենք։ Այստեղ գրված է համբերության խոսքը պահե։ Գիտեք իրականում ինչ է համբերության խոսքը։ Համբերության խոսքը դա այն է, ինչ որ մենք Աստծուց խոստմունքներ ունենք։ Համբերության խոսքը այն է, ինչ որ Աստվածաշնչի մեջ է գրված մեր մասին։ Համբերության խոսքը այն նպատակներն ու տեսիլքներն են, որ կա մեր կյանքերի մեջ Աստծուց տրված։ Ամեն։ Ու Աստված ասում է, համբերությունը պահե։ Երբ որ դու համբերատար ես ու այդ համբերության խոսքի մեջ կենում ես, ես է նեղության ժամանակ քեզ կպահեմ։ Ով է ուզում, որ Աստված իր նեղության ժամանակ իրան պահե, բոլորը, չէ՞, բայց Աստված այստեղ մի նախապայմանով է մոդենում, ասում է, դու էլ համբերության մեջ մնա, դու էլ համբերության խոսքը պահելու մեջ մնա, կտեսնես, որ ես քեզ կպահեմ։ Իսկ ինչ է համբերությունը։ Հիսուսը մի առակ պատմեց եւ ասեց. «Եթե աղը անհամանա, դուրս կգցվի եւ ոչ մեկին էլ պետք չի գա»։ Իսկ աղը ինչ պետք է տար։ Համ։ Համ պետք է տար աղը։ Իսկ համբերություն բառը հենց համ բերելու մասին է խոսում։ Երբ որ քեզ հետ շփվեն մարդիկ, այդ համը զգան, այդ աղի համը զգան, երբ որ քո կողքը կանգնեն եւ քեզանից խորհուրդ ուզենան իմանան, այդ համը զգան աղի եւ կարողանան հասկանալ, այո, դու իրականում համբերատար ես։ Համ ես բերում մարդկանց կյանքերի մեջ, համ ես բերում քո կյանքի բոլոր բնագավառների մեջ։ Մի մարդ կար Աստվածաշնչի մեջ, մենք էստեղը մտկերս կպահենք, էստեղը շատ կարևոր է ու շատ են ասում է դիպուկ տեղը այսօրվա այս քարոզի ուղերձի համար։ Մի մարդ կար Աստվածաշնչի մեջ Աբրահամ անունով, ով հավատքի հայր կոչվեց, ով Աստծուն լսելով դուրս եկավ իր հոր տնից, ապահով կեցավայրից դուրս եկավ, գնաց քոչվորի կյանքով ապրելու, ոչ տուն ուներ, ոչ հնարավորություն ուներ, այլ այն, ինչ որ Աստված ասել էր, վերցրա, այդ վերցրեի, գնացել էր։ Գիտեք, ու Աստված նրան խոստացել էր, որ քո երանգից մի երեխա կունենաս, եւ նրանով կտարածվի ամբողջ Իսրայել ազգը։ Եվ Աբրահամը մտածում ենք, այո, եթե հավատքի մարդ էր, ուրեմն նա նաև համբերատար մարդ կլիներ։ Բայց երբ որ կարդում ենք Աստվածաշունչը, տեսնում ենք, որ ոչ, նա համբերության մեջ կաղում էր։ Այո, հավատք ուներ, հավատքի հայրն էր, հավատքի մարդ էր, ով հավատքով էր շարժվում, բայց համբերության մեջ կաղում էր։ Տեսնում ենք, որ զուգահեռներ չեն կարող դնել հավատք ու համբերության մեջ, բայց համբերության մեջ մտնում է հավատքը նաև։ Ու երբ որ Աբրահամը շտաբեց, չհամբերեց, որդի ունեցավ Հագարից, իր ծառայից, որի անունը Իսմայել դրվավ, որից է այսօր միշտ կռիվներ կա հրեաների մեջ, կռիվներ կա քրիստոնյաների եւ մուսուլմանների մեջ, այդ բախումը կա եւ Աստվածաշունչն է խոսում դրա մասին, մի շտաբելու պատճառով, մի չհամբերելու պատճառով։ Եվ գիտեք, այո, համբերության մեջ կա հավատք, համբերության մեջ կա հույս, համբերության մեջ կա սեր։ Գաղատացիս 5-րդ գլուխ 22-րդ խոսքը ասում է, Սուրբ Հոգու պատուգն է համբերությունը։ Ուրեմն Սուրբ Հոգու հետ, երբ որ մենք համբերության մեջ ուզում ենք առաջանալ, զորանալ եւ մինչեւ վեր սпасել, մինչեւ Աստված կխոսա, մենք պետք է հավատքի մեջ զորանանք, հույսով սпасենք եւ սիրո մեջ աճենք։ Հիմա ասում է սիրո մեջ ինչ պետք է համբերություն։ Կորինթացիս թղթի մեջ ասում է սերը համբերատար է։ Այսինքն սիրո բնագավառի մեջ կա մի ոլորտ, երբ որ քեզ պետք է համբերես, քեզ պետք է տանես, քեզ պետք է դիմանաս։ Հակոբոս 5-րդ գլուխ արեք բացենք։ Եվ 7-րդ համարից կկարդանք։ Այդ եղբայրքս երգայնամիտ եղեք մինչև տիրոջ գալուստը,
Aha, meshagă yergainamite yegats spasume yergri padvagan pdghin. Minchev vor arachie verchi andrev narne. Yergainamit yegek tukel hastadetsek tser serdere vor tiroj galusne modetsele. Mi harachek irar tem yegpark vor chtadvik. Aha, tadavore tran arachin kangnadze. Եղբայր չարչարանքի եւ երկայնամդության օրինակ առեք մարգարեներին, որ տիրոջ անունով խոսեցին, ահա համբերողներին երանի ենք տալիս, հոբի համբերությունը լսել եք, եւ տիրոջ նրա համար արած վախճանը, տեսակ, որ Տերը բազմագուտ է եւ ողորմած է։ Այստեղ խոսում է համբերության, շատ համբերության մասին։ Երկայնամիտը նշանակում է ավելի շատ համբերություն ունեցող մարդ, ով որ կարող է երկար սպասել։ Ու Աստվածաշունչ այստեղ խոսում է, ասում է, որ հոբի համբերությունը լսել եք, որ հոբը շատ երկար սպասեց, մինչև որ առավ են ինչ, որ Աստված իրան տվել էր։ Ասում է, տեսնում եք մշակներին, որ սպասում են իրենց հունցքին։ Գիտեք, ոչ մի մշակ, ոչ մի ֆերմեր, ոչ մի գյուղացի իր սերմը ցանելուց երկու օր չի փորում, նայում սերմը ինչ է եղավ, ուր հասավ սերմը, ծիլ տվեց թե չէ։ Մի ամիս է անցնում, է գնում է հողը մի քիչ էլ հեռուտանում, նայում է ծիլ ինչ կան է աճել։ Կամ երբ որ արդեն պդուղ կա վրան, ինչ որ ցանել է, չի պդուղը պոգում, երբ դեռ հասած չէ։ Գիտեք, սա մարդկային համբերատարության մասին է խոսում Աստվածաշունչը, որ ասում է, մշակը սպասում է, մինչև որ պատվական պդուղը տեսնի, էլ խագ վիճակ չլինի այդ պդուղին, նոր է ասում, վերցնում այդ պդուղը։ Իսկ մենք քրիստոնյաները շատ անգամ շտաբելով, շատ անգամ մտածելով, որ այո, հիմա է ժամանակը, շտաբում ենք ու սխալվում ենք, համբերության պակասությունը մեր մոտ մի քիչ բարձր է, ու բողոքում ենք, տրդնջում ենք, ասում ենք, ինչի համար չունենք, որովհետև մենք մեր հավատքը, մենք մեր հույսը, մենք մեր սերը չենք աջեցրել, որ համբերատարությամբ սպասենք, սպասենք, որ այդ պդուղը, որ կա, մինչև վերջ առնենք։ Ու կարող են մեղադրենք մարդկանց, կարող է շատերին մեղավոր գտնենք մանկանց, թե ով էր մեղավոր այդ ամենի համար։ Գիտեք, ամեն մեկս է մեր տեղում կարող ենք ասել, այո, ես համբերատար եմ։ Գիտեք, համբերատարություն ունի պդուղներ։ Այստեղ ասում է, որ միք հառաչեք իրար դեմ, միք տրդնջացեք, այդ սպասեք, սպասեք, որ Տերը մինչև ցույց տա, համբերեք մինչև տիրոջ օրհնությունն ու տիրոջ պատասխանը առնեք։ Մի առակ պատմեմ, միկին հիվանդանում է ու անկողին ընկնում, երբ որ բժիշկները նայում են, ասում են, հույս չկա, ամուսինը կողքը նստած ասում է, կնոջը, թե ես մտածում եմ, որ լավ ամուսին եմ եղել քեզի համար, քեզի համար ամեն ինչ արել եմ, ու ասում է, եթե ապակինվիս մենք իրար հետ կգնանք շրջագայության, լավ ժամանակ էլի կունենանք, ու կինը լսում է ամուսնուն, ասում է, եթե տենց անկեղծ ես, ես եմ մի բան քեզ հետ անկեղծ անամ, ասում է, խնդրում եմ, գնա այնտեղ, մի զարտատուպ կա դրած, բեր բան ունեմ ասելու, ու բերում այդ զարտատուպը, ասում է, բաց է, բացում է մեջը, երկու հատ գուլպա է դրած և 30,000 դոլար գումար։ Կին ասում է, լսե, ես քոնն է։ Ասում է, ոնց դե իմն է։ Ասում է, հա։ Ասում է, երբ որ ես ամուսնացա, իմ մայրիկս ինձ տվավ է զարտատուպը, ու մեջը երկու հատ գործելու, գուլպա գործելու այդ ճաղերից, ասեց, հենց քո ամուսին է քո համբերությունը կչարաշայի, հենց որ քո ամուսին այնպես կանի, որ դու համբերությունից դուրս գաս, ասում է, գնա հեռու, մի տեղ նստիր ու գուլբա գործիր։ Ասում է, ես ամուսինը նայում, ասում ինչ լավ է, ես քեզ երկու անգամ եմ քո համբերության այսպես չարաշահել, կամ այնպես եմ արել, որ քո համբերությունը չի հերիկել, ես երկու գուլբան ես գործել, ես կինը ձեն չի անում, ասում է, բայց 30,000 դոլարն ինչ է, դե ասում է, երբ որ գուլբաները տեղ չեր լինում, ծախում էի գումարն էի բերում տնում այնտեղ։ Գուլբանը ծախի գումարը բերել է այդ զարտատուպի մեջ։ Գիտեք, իրականում մենք մտածում ենք, որ մենք համբերատար ենք, բայց մեր այն վարձքը, այն գործերը, որ կա մեր կյանքերի մեջ, դա խոսում է արդեն, թե ինչքան ենք մենք համբերատար։ Իրականում ամեն մեկիս համբերությունը սկսվում է ամեն մեկիս տներից։ Մենք չենք կարող ասել համբերատար ենք, տանող ենք, բայց տանը, այսպես ասեմ, գելու գազան լինենք, բայց դուրսը բարի փերի,
Բոլորի համար լավ ենք, բայց տան անտամների համար վայ։ Որ հենց գալիս ես տուն, ասում է, եկավ էլի։ Կամ սուս մնացեք, պաբան եկավ, հա՞։ Երեխեքին մաման կասի, սուս մնացեք, պաբան եկավ։ Կամ սոված մտնում ես տուն ու պատրաստած բան չկա։ Այդ տղամարդու համար ամենակատաստրոֆիկ վիճակն է, երբ որ սոված գործից եկել ես ու ոչ մի բան պատրաստած չկա։ Ինչ կանես, կհամբերատար կսպասես, կոգնես, որ մի բան պատրաստվի, թե կհասկանաս, թե մի անգամից, շարունակություն արդեն երևի թե տեսած կլինեք։ Եբրայցից 10-րդ գլուխ արեք բացենք, 32-րդ խոսքից։ Եբրայցից 10-րդ գլուխ 32-րդ խոսք։ Արդ հիշեցեք առաջին օրերը, որ դուք լուսավորելուց հետո շատ չարչարանքների ճիգերին համբերեցիք, երբեմն նախատինքների և նեղությունների մեջ խայտարակվեցաք, և երբեմն էլ այնպիսի վիճակում լինողների հետ մասնակից եղակ, որովհետև իմ կապանքների հետ էլ չարճարվեցակ, և ձեր ստացվածների հապեշտակությունն էլ ուրախությունով ընդունեցիք, գիտենալով, որ ձեր անձերի համար ավելի լավ և մնայուն ստացվածք ունիք երկնքում, ուրեմն տեն մի գցեք ձեր վստահությունը, որ մեծ վարձքի հատուցում ունի, որովհետև համբերություն է պետ ձեզ, որ Աստծո կամքը անելով խոսմունքը ստանաք, որովհետև միայն մի քիչ ժամանակ էլ, և նա, որ գալու է, կգա և չի ուշանա, բայց արտարը հավատքից կապրի, և եթե մեկը ետ քաշվի, իման ձնան չի հավանի, իսկ մենք ետ քաշվողներից չենք, որ կորչենք, այլ հավատքիցն ենք, որ հոգիները փրկվին։ Ամեն, Եբրայցից թղթի մեջ այստեղ Պողոս առաքյալը կարելի այսպես ասել, ասում այն խոսքերը, որ այն առաջի օրերը, որ դուք լուսավորվեցիք, ասում են նույն ջանքով գնացեք առաջ, ինչ են ժամանակ, որ Աստծուն նոր եք ընդունել ձեր սրդերի մեջ, չեք ամաչում ոչ մի բանի, չեք վախենում, տիրոջ խոսն եք տարածում, քարոզում, հալածվում եք, ու ասում է, ինչ փոխվավ մարդկանց կյանքի մեջ, ինչ փոխվավ ձեր կյանքի մեջ, որ արդեն էլ չեք կարող համբերել այդ ամեն նեղություններին, էլ պատրաստ չեք զոհելու, պատրաստ չեք տալու որոշ բաներ, որ աստվածապաշտությունը ավելի ամուր բռնեք։ Պողոս առաքյալ այստեղ խիստ է խոսում նրանց հետ և ասում է, ինչ փոխվավ։ Ուրեմն այդ վստահություն, ասում է, ավելի հաստատեք ձեր մեջ, ավելի համբերատար եղեք, որ վարձ կունենաք։ Այո, մենք չենք ապրում վարձքի համար, բայց մենք սպասում ենք նաև վարձքին։ Երեք մեր ծառայողներից մեկի հետ խոսում ենք, ասում է, թե ես անում եմ առանց վարձքի, թե ասում է, հա, ինչ որ անում ես առանց վարձքի, էլի, ասում է, խնդիր չկա, բայց Մովսեսը Եբրայեցից թղթի մեջ ասում է, որ մտիկ տված սպասում էր այն վարձքին, որ Աստված ուներ իր համար։ Մովսեսը ամենախոնար մարդն էր, պետք չէ Մովսեսից ավելի խոնար լինել, ու ասում է, իսկ Մովսեսը ամենախոնար մարդ էր լինելով վարձքին սպասում էր, փապակով սպասում էր, երբ էր վարձ կառնելու Աստծուց։ Այո, մենք այն ինչ որ անում ենք Աստծո տան մեջ, այն ինչ որ անում ենք Աստծո դաշտերի մեջ, Աստված վարձ կունի մեզ համար։ Աստված ծրագիր ունի մեզի համար, երբ որ մենք իր ծրագիր մի մասն ենք դառնում, երբ որ մենք Աստծո ծրագրի մեջ գնալով չենք ամաճում ու չենք խուսափում նրա ավետարանը քարոզելու, նրա արկայության մասին խոսալու, նրա ճշմարտությունը ցույց տալու մարդկանց, այդ ժամանակ Աստված խրախուսանք ունի, Աստված վարձ ունի մեր համար։ Ու այստեղ Պողոս առաքյալ շարունակության վերջում ասում է, շատ համարձակ խոսքեր ասում է, ով որ հետ կկանգնի, ես հետ կանգնողների չեմ։ Ու ասում է, ով որ հետ կքաշվի, մենք դրանցի չենք, ես ուզեցել եմ Աստծուն հետևեմ ու մինչև վերջ կհետևեմ Աստծուն։ Ինչքանս ունենք այս համարձակ որոշումը մեր մտքերի, մեր կյանքերի մեջ, այո, մենք մինչև վերջ Աստծուն հետևելու ենք և հետ քաշվողները չենք, ոչ մի նեղությունից ու ոչ մի փորձություններից, ամեն, ես վստահ եմ, որ դուք ունեք, ամեն, ես վստահ եմ, որ այսօրվա ձեր այստեղ քայլը հենց ապացուցում է դրա մասին, որ դուք այսօր որոշում եք կայացել, որ Աստծուն ասեք, այո Աստված, մենք հետ քաշվողների չենք,
Թողասված իրա զորությունով հաստատի ամեն մեկիս որոշումը, որ ոչ նեղություն, ոչ հալածանք, ոչ դժվարություններ, Պողոս առաքյալ ասում է, ոչ գալիք բաներ, ոչ անցած բաներ չկարողանան մեզ հետ քաշել, մեզ հեռացնել քո սիրուց, ու մենք պատրաստ լինել Տիրոջը ամեն բանով հաջեցնենք. Մատթեոս Ավետարան 13-րդ գլուխ. Եվ 44-րդ խոսքից կկարդանք. Դարձյալ նման է երկնքի արկայությունը մի արտի, մեջ թաքցված գանձի, որ նրան մի մարդ գտնելով թաքցրեց և ուրախությունից գնում ամեն ինչ որ ուներ ծախում էր և արդը առնում։ Դարձյալ նման է երկնքի արկայությունը մի վաճառական մարտի, որ գեղեցիկ մարգարիտներ որոնում, որ մի թանկագին մարգարիտ գտնելով գնաց ամեն ինչ որ ուներ, ծախեց և առավ նրան։ Այստեղ կանք կարնենք, բայց դու կարող եք շարնագությունը կարտալ, լրացնում է այս տողերին, բայց մենք այստեղ կանք կարնենք և կասենք։ Գրված է այսպես, որ համեմատում է երկնքի արկայությունը գանձի հետ, որ մարդը կդավ արդի մեջ թաքցրեց, որովհետև այդ արդը իրանը չէր, մի մարգարիտի հետ է համեմատում, որ ասում է մի մարգարիտ կդավ, որ իրան շատ պետք էր, մարգարիտներ էր նա որոնում, ու ասում է ինչ որ ուներ, խնդրում եմ այդտեղը միա դեք գցեք, գրված է ինչ որ ուներ, գնաց, վաճառեց և գնեց այդ արդը, գնեց այդ մարգարիտը։ Գիտեք, ոչ ոք այստեղ նրան չի ասում, որ գնա և վաճառիր։ Ոչ ոք նրան չասեց, գնա ինչ ունես, չունես, ծախիր և նոր գնես ամեն ինչը, պետ կգա քեզ։ Նա ինքն էր հասկացել, որ եթե գանձ է գտել, նրա համար ամենակարևոր այդ գանձը ունենալն է։ Այդ գանձի հետ երկար ժամանակ ունենալն է։ Եթե մարգարիտ էր գտել, նա մտածում էր, որ այո, այդ մարգարիտի համար պետք է ամեն ինչ տալ, միայն այդ մարգարիտը իր կյանքի մեջ ունենալն էր։ Ու Հիսուսը համեմատում է երկնքի արկայության հետ, Հիսուսը համեմատում է իր խոսքի հետ, իր հետ ապրելու հետ, ամեն, որ ասում է, ինչ որ ուներ չուներ ծախեց, կարող է տարիներով աշխատել էր այդ ամեն ինչի համար, որ ունենար, բայց երբ գտավ գանձը, նա չնայեց ինչ էր արել, նա չնայեց իր տարիները անցկացրած այդ ամեն ինչի վրա, մտածեց, որ ավելի մեծ գանձ եմ գտել, ու ամենակարևորն եմ գտել։ Ինչ կանց ենք այսօր պատրաստ ինչ գին վճարելու այդ գանձի համար։ Պատրաստ ենք իրագի օրը երկու ժամ թողելու են գործեր են, չգիտեմ ինչ որ ունենք, ամեն մեկս է մի կարևոր մի բան ունենանք, բայց ավելին կարևորին տալու համար։ Ունենք այդ զոհաբերելու այդ սիրտն ու փապակը։ Շաբաթվա մեջ ունենք ժամանակ Աստծուն ոչ թե մենակ այստեղ հանդիպելու Աստծուց, մենակ այստեղ լսելու, թե տանը մեր ծածուկ սենյակում ժամանակ տալու Աստծուն։ Ուն պատրաստ ենք մենք, թե մենակ Աստված այստեղ կարող է մեզ հետ խոսալ։ Աստված փապագելով փապագում է, դու երբ կգաս եկեղեցի այս երկու ժամը 10 իրեն, որ կարողանա քեզ հետ շփվի, վայելե քեզ։ Բայց Աստված ամեն օր մեզի հետ է, Աստված ամեն տեղ ուզում է մեր հետ լինել, մեր հետ շփվել, մեզ վայելել, ինչպես մենք Աստծո ներկայությունն ենք վայելում։ Ու ես մի այսպիսի աֆորիզմ եմ գրել, երջանիկ այն մարդը, ով հավատացել ու ընդունել է, որ եթե իր կյանքի մեջ ունի Քրիստոսին, ուրեմն ունի ամենակարևորը։ Եթե մենք հասկացել ու ընդունել ենք, որ մեր կյանքերի մեջ եթե ունենք Քրիստոսին, ուրեմն ունենք ամենակարևորը։ Ուրեմն մենք պետք է փնդրդուկի մեջ մանկանք ամենակարևորը գտնելու համար մեր կյանքերի մեջ։ Այո, ամեն ինչ է կարևոր է մեր կյանքի մեջ, բայց ամենակարևորը պետք է լինի Աստված, ամենակարևորն է նրա կամքն ու նրա խոսքը մեր կյանքերի մեջ։ Փառք Աստծուն։ Մարդկավոր էս խոսքը իրան պետք էր, ինձ պետք էր։ Փառք Աստծուն։ Եբրայեցի 12-րդ գլուխ արեք բացենք։ Ես այսօր ժամանակից շուտ կվերջացնեմ, չգիտեմ ասեմ ի ուրախություն, թե ի տխրություն, բայց Եբրայեցի 12-րդ գլուխ և առաջի խոսքից կնայենք։
Ուստիմենք էլ, որ վկաների այսքան բազմություն ունենք մեզ շրջապատած, տենք գցենք ամեն ծանրություն եւ մեզ դյուրավ պաշարող մեղքը եւ համբերությամբ վազենք մեր առաջին տերած ասպարեզի ընտածքը։ Մտիկ տանք հավատքի զորակղխին եւ կատարողին Հիսուսին, որ իր առաջին տրված ուրախության փոխարեն խաչը հանձարավ եւ ամոթը արհամարելով Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Սկիզբը Աստվածաշնչի մեջ Եբրայեցի 12-րդ գլուխը խոսում է, որ վգաների այսքան բազմություն ունենք, որ մարդիկ իրենց օրինակներով, իրենց կյանքով վգայություն են մեզ համար, համբերության, հավատքի, սպասելու մեջ, եւ ասում է շարունակության մեջ, ասում է, ամեն ծանրություն եւ դյուրավ պաշարող մեղքը դենք գցենք։ Գիտեք, մեղքը ինքնստինքյան ինքը պաշարելու զորություն ու հատկություն ունի մեր կյանքերի մեջ։ Եթե մենք մեղքին բանի տեղ չտնենք, ասենք թե լավ է, դե այդ մի փոքր մեղքը ինչ պիտի աներ ինձ։ Գիտեք, մի փոքր մեղքը հետևից կբերի մի ուրիշ մեղքի, մի ուրիշ մեղքը մի ուրիշ մեղքի։ Իսկ ինչի համար այստեղ Պողոս առաքյալ ասում է, «Պաշարող է մեղքը», որովհետև այդ ժամանակ լավ էին հասկանում պաշարել ինչ է նշանակում։ Երբ որ ուզում են մի քաղաք գրավել, ու բայց այդ քաղաքը զորավոր էր, այդ քաղաքը լավ զենք ուներ, լավ սպառազինված էր, շրջապատում էին այդ քաղաքը, այդ պարսպավոր քաղաքները, ու այնքան էին սպասում շրջապատված վիճակով, որ մինչև այդ քաղաքի մեջ ռեսուրսները վերջանար, մինչև սնունդը վերջանար, մինչև հյուծվեին, մինչև թուլանային, մինչև սպիտակ դրոշակ բարձրացնեին եւ առանց պատերազմի գրավեին։ Սա է պաշարման գաղափարը, ու Աստվածաշունչը այստեղ զգուշացնում է, որ նույնը մեղքը կարող է պաշարել մարդուն, թողնելով մարդ իր կյանքի մեջ մեղք, մեղքի հետևանքները, չաբաշխարելով, հետ չդառնալով, մեղքը մի օր սպառազինե քեզի, մի օր կթուլացնե քեզի, մի օր կհյուծե, մի օր կսպասես սպիտակ դրոշակին։ Երբ է սպիտակ դրոշակը բարձրացնելու, որ ասես հանձնված եմ, ես չեմ կարող պայքարել մեղքի դեմ։ Իսկ Պողոս առաքյալ ասում է, դեն գցեք, մեղքը ձեզանից հեռացրեք, հեռու գցեք, ամեն անգամ նայեք և ձեր կյանքը ստուգելով նայեք, ինչ մեղք կա, մեղքի մեծ ու փոքր չկա, ամեն մեղքը ունի իր բացասական ազդեցությունը մեր կյանքերի մեջ։ Եվ ես դուրս եմ գրել որոշ բացասական ազդեցություններ, լրիվը չեմ կարողացել այսօր, որովհետև շատ կտևեր մեղքի ազդեցությունները։ Մեղքը գողանում է մարդու ուրախությունը։ Կարող եմ ասել, որտեղ է գրված Սաղմոս 51-ի մեջ, այլի տեղեր կա, մեղքը զրկում է մարդուն վստահությունից, սկսում է կասկածանքներ բերել իր փրկության հարցում, սկսում է կասկածանքներ բերել վաղվա օրվա համար, մեղքը մարդուն մեղավոր վիճակի մեջ է տանում ու սկսում է դատապարտել, մեղքը մարդուն տալիս է ֆիզիկական նյութական վնասներ, մեղքը հոգևոր ցավ է պատճառում, մարդուն վախի մեջ է պահում, մեղքը խատարում է Աստծո հետ քո շփումը, քո փոխհարաբերությունը, մեղքը իշխանություն է տալիս սատանային, որ գործի քո կյանքի մեջ։ Մեղքը կարող է դռներ բացել մյուս մեղքերի համար, մեղքը գերի է դարձնում մարդուն ու ծառա է դարձնում այն մարդուն, ով որ կարկված էր Աստծո կողմից իշխելու, տիրելու, պահելու, պաշտպանելու։ Գիտեք, մեղքը շատ հետևանքներ ունի, դրա համար մենք պետք է շատ զգուշ լինենք, շատ զգոն լինենք ու նուրբ լինենք մեղքի նկատմամբ ու հասկանանք, որ մենք չպետք է մեղքի հետ հարմարված ապրենք։ Ասենք թե ոչինչ, մեր կյանքերի մեջ այս մեղքը մեզի վնաս չի տա, մեղքը իր ազդեցությունը ունի։ Ինչպես է դու մտածես ու հարմարվես այդ ամեն ինչ հետ, մեղքը իր ազդեցությունը ունի, քայքայելու զորությունն ունի։ Ու այստեղ մենք տեսնում ենք, որ ասում է Հիսուսը, որպես զորակղուխ, ուրախության փոխանակ խաչ առավ և ամոթն ու արհամարանքը կողքի դնելով Աստծո աջ կողմը նստեց։ Եթե մենք այդպես վարվենք զորակղխին նմանվելով, համբերության մեջ չամաչենք ու չվախենանք, ամոթն ու խաչը վերցնելով մեր կյանքերի մեջ Աստծուն հաջեցնենք,
Աստված այստեղ խոսում է, որ աջ կողմը տեղ կա քեզ համար պատրաստված։ Աջ կողմը, Աստծո աջ կողմը, Հիսուս Քրիստոսում դու տեղ ունես, որ բարձր է ամեն իշխանություններից ու տերություններից, որ բարձր է ամեն հնարավորություններից, որ կա այս երկրի վրա։ Ամեն։ Այո, իսկ մենք այստեղ գրված է, որ համբերությամբ վազեք։ Ինչ է նշանակում համբերությամբ վազել։ Նշանակում է, երբ որ դու համբերատար մարդ ես, չի նշանակում, որ դինջ ու դուրան ես մեր խոսքերով։ Հա, երբ որ կտեսնին հավատացյալների համբերատար մարդկանց, ասում են, ես ինչ դինջ մարդիկ են։ Լսե, Աստվածաշունչ այստեղ չի խոսում, որ եթե դու համբերատար ես, պետք է նստած մնաս ու սպասես, մինչև մի բան կկատարվի։ Համբերատար ես գործողություն արա, համբերատար ես շարժվի, հավատքի մեջ գնա առաջ։ Ու կտեսնես, որ իրականում Աստված քո համբերության համար ունի ճանապարհ։ Մի այսպիսի առագի նման բան կա, որ մի գեղեցկուի աղջիկ համբերատար տանը նստած սպասում է, երբ կգա սպիտակ ձիով ասպետը, որ իրան տանի, ու շարունակաբար համբերատար մերժում է ամեն տղերքի, սպասելով սպիտակ ձիով տղային, ասպետին, ու օրից մի օր սպասելով, դուրն է թագում փոստատարը բերելով միայնակ տատիկի թոշակը։ Ամեն։ Եթե շատ սպասենք, այն ասում են ժամանակները կանցնի ու կմնանք մենակ թոշակի սպասելով։ Հակոբոս առաջի գլուխ եւ առաջի խոսքերը։ Կարող եք նվակել։ Հակոբոս առաջի գլուխ, առաջի խոսքի կկարդանք, ես ձեզ համար շատ քայլ ծանոթ տեղ է։ Հակոբոս Աստծո և մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծառա 12 ցեղերից, որ ծրված եք ողջույն։ Բոլորովին ուրախություն համբերեցեք եղբայրս բոլոր կերպ-կերպ փորձանքների մեջ ընկնիք։ Գիտեք, ինձ թվում է, որ այստեղ Հակոբոսը, երբ որ նամակ էր ուղում 12 ցեղերին, նրանք ուրախ-ուրախ առաջի տողերը կարտացին, որ ողջույն ցեզի 12 ցեղեր Հակոբոսն է ցեզ նամակ ուղարկել, ու երբ որ երկրորդ տողը սկսեցին կարտալ, որ գրված է բոլորովին ուրախություն համարեք եղբայրներ, որ կերպ-կերպ փորձանքների մեջ ընկնեք, նրանք միանգամից երևի առաջի գլուխը գնա, առաջի տողը գնացին, հասկանան, հենց Հակոբոսն է ես գրել, թե ինչ որ մեկը ինչ որ ձեռագիրը փոխել է կամ ինքն է մագագրել նամակը, բայց տեսան, որ չէ, սա Հակոբոսը գրել է, որ այո, ես եմ ձեր Հիսուս Քրիստոսի ծառան, համբերեցեք եղբայրս բոլոր կերպ-կերպ փորձանքների մեջ, որ կընկնեք, գիտենալով, որ հավատքի փորձառությունը համբերություն է գործում։ Շատ մարդիկ կան, ասում են, ինչ վճարս ինչ որ չամբերեմ, չէ, միշտ է ճար կա չամբերելու, միշտ է ճար կա խուսափելու, բայց արդյոք այդ խուսափած ճարը ճիշտ էր։ Արդյոք ծանր ու թեթև ու Աստծո խոսքին համաձայն են խուսափելու ճանապարհը համբերության։ Ու ասում եմ, երբ որ հավատքի փորձառությունը համբերություն է գործում, իսկ համբերությունը թող կադարյալ գործ ունենա, որ կադարյալ եւ ամբողջ լինեք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Տեսեք այն առաջի երկրորդ խոսքերի գաղտնիկը, ինչի է պետք մեր համբերություն ունենանք, որ ասում է, այդ համբերությունը, որ հավատքի փորձառությամբ է գալիս, եւ ասում է, այդ համբերությունն է մեր կյանքերի մեջ իր կատարյալ գործը կանի, որ ամբողջ լինենք եւ ոչ մի բանի պակասություն չունենանք։ Մենք այստեղ հստակ տեսնում ենք, որ համբերությունը լրացնել գիտեք կարիքներ։ Եթե դու այսօր կարիքներ ունես, այո, քո կարիքներիդ պատասխանի մեջ կա համբերության բաժին։ Քո համբերության բաժինը կա։ Ինչպես ես հավատքով գնացել, ինչպես ես համբերել, ինչպես ես համբերում հիմա, որ այն կարիքդ, որ այսօր դու արդեն մտածում ես հնարավոր չէ լուծել, Աստված ասում է համբերի։ Համբերությունը դավելացրա, հավատքի մեջ գնա։ Եվ մնացած Աստված ասում է, որ կլրացվի։
կլրավացվի եւ 5-րդ խոսքը ասում է, բայց եթե մեկը ձեզանից իմաստության պակասություն ունի, թող խնդրի Աստվածանից, որ ամենին տալիս է առադությունով եւ չի նախադում։ Աստված իմաստություն ունես ամեն ինչի համար։ Մարդիկ կա կարող է չհասկանան, ինչի պետք է նեղության մեջ ուրախ լինեմ, դժվարության մեջ լավ զգամ ինձի։ Մենք ինքնստինքյան ոչ թե լավ ենք զգում, այլ վատ ենք զգում դժվարության նեղությունների մեջ, բայց երբ որ գիտենք, որ հույս կա, որ երբ որ գիտենք Աստված խոսք ունի մեզի համար այդ դժվարությունից դուրս գալու, մեր հավատքը զորանում է։ Երբ որ մեր հավատքը զորանում է, մենք կարող ենք կանգնել համբերատար եւ սպասել Տեր, մի հատե դու բան ասա մեր կյանքերի մեջ։ Ու Աստծո իմաստությունն է գալիս, ու Աստված խոսում է։ Գիտեք, այս վերջերը, այսինքն վերջերը չէ, մի 3 օր առաջ էր, շատ վերջեր էլ չէր։ Մի 3 օր առաջ մեքենայից մեջ նստած եմ, ու ասում եմ, ոչ մի բան է, չէ, ինձ համար նստած է, մի հատ SMS եկավ։ SMS եկավ, չգիտեմ ինչ փոլիսից։ Այդ արդեն որ կարդում ես փոլիս, միանգամից մտածում ես, «Էս ինչ է եղել»։ Բացում ես այնտեղ գրված է, «Վաղ է այսին ժամին, արեք ՀԿԲ»։ ՀԿԲ-ն միանգամից, այնուր ասում է, տագնապ է, հադուկ քնճական բաժին է։ Ու մտածում եմ, «Լավ, քնճական է, չէ, այն հադուկ է, ուրեմն ես ուր ենք հասել»։ Ու մտքերը գնում է, հենց ինձ եկել փոլիսից, հադուկ քնճական բաժին, «Վաղ է այսին ժամին կգաս»։ Ու սատանեն մի կողմից սկսեց հարցակվել այս կողմից, «Լսե, այդտես դու եկա ասել երկրում բան է փոխվել, տեսար որ չի փոխվել, կգնաս մի հատ բան կկարեն, կհակցնենք ասեն էս արել»։ Ու մտածում ես, ասում ես, «Լավ, հիմա ինչ ենեմ, չգնամ, էդ է ճիշտը, թե գնամ է ճիշտը, ՀԿԲ»։ Ու նստած եմ, ու լավ է, մյուս միտն է կա կողքից, Աստծո խոսքը գալիս, ասես, Աստված ասեց, «Արտարին պահողը ես եմ, եթե արտար ես ու բան չես արել, ինչի կվախենաս»։ Ասեցի, «Աստված ջան, եթե բան չեմ արել, արտար եմ, ինչ ենց SMS եկել»։ Ու խաղաղվա, հանդարտվա, ու այդ պահին մյուս քայլևորներ իմաստություն կգա Աստծոց։ Իմաստություն եկավ, ասես, «Լավ, հլը մի հատ ձերքիդ ունես հեռախոս, որ ունի Google հավելվածը, գրեն այնտեղ ՀԿԲ ինչ է նշանակում»։ Գրեցի ՀԿԲ ինչ է նշանակում ու բացեց։ Մաքսային ծառայության մեջ ինչ որ անձնագրային ու վարորդական իրավունքների բաժին կա, այցելեք այդեղ, ու հետո հասկացա, որ կնոջս եղբայրը այնտեղ իմ համարս է թողել, որ նրան զանգեն կամ SMS ուղարգեն, երբ որ պատրաստ լինի տրավեն, հա։ Բայց գիտեք, երբ որ այնու ասում է խուճապի մատնվեի, հաստատ ուրիշ մտքեր է կար, եթե ուրիշ մտքեր է կար, կսկսեի մարդկանց զանգել, մարդկանց խառնել ու վատ հետևանքներ կարող է լիներ։ Բայց երբ որ հանդարտվում ես, համբերատար ես լինում, սկսում ես մտածել Աստծո խոսքի համաձայն, որ Աստված արտարին չի թողում երբեք, Աստված արտարի հետ է ու քեզ հետ, քո կյանքում ոչ մի բան չի եղել ու մեր երկրի մեջ է բան է փոխվել։ Ամեն, ամեն։ Գիտեք, իրականում մեզի պետք է համբերատարությամբ վարվել ու ապրել։ Ես մի անգամ մի պատմություն նայեցի, իրական այս կավագործի մասին էր, ով որ կավից ամաններ էր սարկում, մի ծաղկաման էր սարկում, սա հաղորդում էր, և նա ցույց էր տալիս, ասում էր, «Նայեք, ի՞նչ գեղեցիկ, ես կարող եմ կավից ամաններ սարկել, կավից ծաղկամաններ սարկել»։ Ու նրան մի հարց տվեցին, ասեցին, «Լավ, այդ կավը, որ ձերքերիդ մեջ այդպես գեղեցիկ սարկում ես, հեչ մեջը խոշոր մեծ քարեր չի ընկնում, որը քեզ կխանգարի այդ կավը ամանը, այդ ծաղկամանը գեղեցիկ սարկես»։ Չի ընկնում, ասեց, «Ընկնում է»։ Ու ասեց, «Ինչ ես անում»։ Այ ասեց, «Այդ ամենամեծ գաղտնիքն է ու ամենամեծ հաջողությունը, երբ որ դու կարող ես այդ քարի հետ աշխատել»։ Ու հարցրին, «Թե ինչ եք անում»։ Միանգամից մեջից երևի հանում ես այդ քարը, որ չխանգարի քեզ կառուցելու այդ գեղեցիկ ամանը»։ Ասեց, «Չէ, ես այդ աշխատելով մատկի մազներից տակ պահելով այդ քարը, ամեն անգամ պատդվելով այդ ծաղկամանը, հանում եմ մինչև վերև, մինչև իր վերևի մասը», ասում է, «հենց այդեղից եմ պոգում, հանում այդ քարը, որ չփճանա», ասում է, «իմ կառուցածը, իսկ եթե ես մեջտեղից փորձեմ հանել, կփճանա ամբողջ իմ այդ ծաղկամանը»։ Ու հասկացա, որ Աստված հենց մեզ հետ որպես կավագործ, մեզի որպես կավեր հենց այդպես է աշխատում մեզ հետ,
Մեր սխալները, մեր թերությունները միանգամից չի փոգում մեր միջից հանում, այլ Աստված մեզ հասկացողություն է տալիս, մեզ այդ աշխատում է սիրով, ջերմությամբ, որ մի օր մենք հասկանանք, որ այդ մեզ պետք չի, մի օր հասկանանք, որ դա հեռացնում է մեզ Աստծուց ու ճշմարտությունից, մի օր հասկանանք, որ մեզ դա խանգարում է մոտենալ ավելի ճշմարտությանն ու ապագայի հույս ունենալուն։ Ու նոր մենք ենք գծում կողքի այդ ամեն ինչը Աստծո զորությունով։ Դրա համար Աստված այստեղ ասում է, ով որ իմաստության պակասն է, թող խնդրի Աստծուց։ Այո, մենք բոլորս էլ Աստծուց խնդրելու կարիք ունենք։ Ես օրինակ շատ ամեն անգամ, երբ որ կանգնում եմ Աստծո առաջ, ասում եմ Աստված ջան, քո իմաստության այդ կարիքը ես շատ ունեմ։ Եվ արեք բացենք Զաքարիա մարգարեություն 9-րդ գլուխ։ Սա մի հրաշալի տեղ է։ Եվ 11-րդ համարից կկարդանք։ Զաքարիա 9-րդ գլուխ եւ 11-րդ համարից։ Քո էլ ուխտի արյունովը թող տվի քո գերիներին այն գուբիցը, որի մեջ ջուր չկար։ Ետ դարձեք ամրոցը, ով հույսի գերիներ։ Այսօր էլ եմ ծանուցում, թե կրգնապատիկ եմ վճարելու քեզ։ Գիտեք, այստեղ ես շատ երկար ժամանակ է ստացել էի, մոտավորապես 2 տարի է, հա կարդում է, հա ուզում է հասկանա, բայց երեկնոր հասկացել եմ, Աստված հայտնությունը տվի, ինչի մասին է խոսում։ Ինչի մասին է զգուշացնում, ինչի մասին է հորդորում, ասում է, որ այն ուխտի արյունովը, որ Հիսուս Քրիստոսի արյունն է, որ ամեն մեկիս վրա կա, որ փրկագնելու համար մեզ սրբելու, մաքրելու, ասում է, հենց այդ արյունով թող տվի, այսինքն ազատեցի քո գերիներին այն գուբիցը, որի մեջ ջուր չկար։ Ու մտածում եմ, Աստված ջան, ինչի քո գերիներին, այսինքն դու ինչ գերի ունես, որ հենց ազատում է քո սուրբ արյունդ։ Ու հասկացա, որ սա այն բանի մասին է խոսում, երբ մարդ գալիս է Աստծուն, մարդ ընդունում է տիրոջը, բայց իր կյանքի մեջ մտածում է, դե կարևոր չէ, որ ես տեսիլք ունենամ Աստծո մասին, կարևոր չէ, որ ես կոչում ունենամ, թե ինչի մեջ եմ կանչված, կարևոր չէ, որ Աստծո տան մեջ մի բան անեմ կամ Աստծուն ծառայեմ, կարևոր չէ, կարևորը գնամ և տուն կամ, գնամ կիրագյոր նստեմ, լսեմ կամ տուն։ Կարևոր չէ, որ Աստծո համար ես ինչ որ մեկին վգայեմ, կարևոր չէ այդ։ Գիտեք, այդ ժամանակ այստեղ ասում է, որ գերի կդառնաս գուբի մեջ, որի մեջ որ ջուր չկա, չորություն է։ Գիտեք, մեր թածությունը, մեր Աստծո ջերով սնվելը որտեղ է գալիս, երբ որ մենք լիարժեք, մենք մեզ լավ ենք զգում, երբ որ Աստծո ծրագրի մի մասնիկն ենք դառնում։ Երբ որ Աստծո գեղեցկության մեջ ես մտնում ու տեսնում ես իշքան գեղեցիկը, Աստծո գործեր, Աստծո ծրագրեր ու ծառայությունները, ու հասկանում ես, այո, այն ժամանակ սխալ էր մտածում, որ պարտադիր չէ։ Ինչ պարտադիր է, ես Աստծուն ծառայեմ կամ Աստծուն մի բան անեմ կամ մեկին ինչ որ Աստծո մասին խոսամ։ Լսեք, այդտեղ չորություն կա։ Այդտեղ չորություն կա։ Ու շարունակությունն ասում է. Ետ դարձեք ամրոցը, ով հույսի գերիներ։ Այսօր ես էլ ծանուցում եմ, թե կրգնապատիկ եմ վճարելու քեզ։ Աստված ասում է, հետ դարձեք ամրոցը, ամրոց Աստծու մեջը, ամրոց Աստծու խոսքն է, ամրոց Աստծու կամքն է։ Ասում է, մտեք Աստծո կամքի մեջ։ Հույսի գերի դարեք, Աստծո հույսով լցվեք, ձեզի փաթաթեք Աստծո հույսով, գերին փաթաթված է, գերին կապված է։ Ասում եմ, փաթաթեք ձեզ Աստծո հույսով, իր երբ դառնաք, ով դառնա ձեզ նայի այդ հույսը տեսնի ձեր կյանքերի մեջ։ Ու ասում եմ, ես ձեզ ամեն օր այսօր էլ SMS կուղարգեմ, հաղորդագրություն կուղարգեմ, ծանուցում կուղարգեմ, այո, ես քեզ հիմար ունեմ վարձք, այո, ես քեզ հիմար հադուցում ունեմ և վճարելու եմ։ Սա Աստծո խոսքն է։ Ովքեր ենք ուզում, որ Աստծո կողմից վճարված լինենք։ Այո, Աստված վճարում է, ոչ թե վճարում է, որ մենք ինչ-որ մի բան ենք արել, այլ Աստված տեսնում է մեր սերը, սիրո աշխատանքը, ու ասում է Դավիթ թագավորը, ասում է, մեծացա, տարբեր իրավիճակներ տեսա,
բայց աղկադի երեխային հաց մուրա, արտարի երեխային հաց մուրալիս չտեսա։ Սա է Աստծո վճարածը։ Սա է Աստծո խոստմունքը, որ Աստված պահել գիտե իրաններին։ Իրան փապագողներին, իրան մոտ գալածողներին Աստված դուրս չի անում։ Իսկ մենք շատ անգամ հույսը պատկերացնում ենք բարեմաղթանքների տեսքով։ Հույսը մեր մոտ շատ անգամ գալիս է բաժակաճառերի տեսքով։ Գիտեք, հույսը դա այն է, որ Աստծու դու խոսք ունես, որի համար որ ապրում ես, որը կարող ես փոխանցել մարդկանց։ Իսկ մենք կարող ենք մարդկանց ասենք, դե լավ կլինի, դե լավ կլինի, դա հույս չէ, դա խոսքեր են։ Պատկերացրեք մի մարդ, որ կանգնած է Գողիաթի առաջ, իրակյանքի Գողիաթի առաջ, դժվարության, նեղության, փորձության մեջ, ու ասում ես, դե լավ կլինի, ու ինքը այդ լավ լինել խոսքը վերցնում է, գնում է ոչ մի քարի, ոչ մի զենքի, կանգնում է Գողիաթի դեմ, ինչ լավ կլինես ծեզի, լավ կլինի, ում համար լավ կլինի։ Իսկ Դավիթ, երբ որ կանգնեց Գողիաթի առաջ, մի քար վերցրավ, որը խորհրդանշում է այն խոսքը, որ Աստծուց էր, որ ոչ ոք չի կարող նզովել, ոչ ոք չի կարող հակառակվել Աստծո ժողովրդին, և նա հաղթեց այդ խոսքով։ Վերցրա Աստծուց խոսք, վերցրա Աստծուց խոսք Աստվածաշնչից հայտնությունով, վերցրա ու վերցրա քո կյանքիդ մեջ և դարի այդ խոսքի հույսի գերին, ու կտեսնես, որ այդ խոսքը հետևանք կբերի քո կյանքի մեջ։ Բաժակաճառեր կան, չէ՞, այսպիսի մի հագարակ ռեֆլեքսով, էֆեկտով, վերցնում, խմում են, ասում, է, առողջության կենացը, է, ներսդ քայքայվում, ինչ առողջության կենաց, է, Աստված ջան, չի կարող այդպես լինել։ Արեք բացենք մի կիամ արկարեություն, մնաց երկու տեղ։ Միկիա 7-րդ գլուխ 7-րդ խոսքը։ Բայց ես Տիրոջը կսպասեմ և կհուսամ իմ փրկության Աստծուն, ինձ պիտի լսե իմ Աստվածը, մի ուրախանար ինձ վրա, ով իմ թշնամի, որովհետև թեև ընկնեմ, վեր կկենամ, թեև խավարի մեջ նստեմ, Տերը ինձ լույս կլինի։ Այստեղ Միկիա մարգարեն, որ խոսում էր այս խոսքերը, որ հրճագում էր և ասում էր, մի ուրախաց ինձ վրա թշնամի, թեև ընկնեմ, վեր կկենամ, նա ուներ այդ խոսքերը, որը գրված էր Սաղմոս 37-ի մեջ, որ Տերը պահել ու պաշտպանել գիտե, թեև ընկնեմ, վեր կկենամ ու կբարձրացնի ինձ։ Գիտեք, ու ասում է, Տիրոջը կսպասեմ ու կհուսամ, իմ փրկության Աստծուն։ Ինչքան կսպասես, մի քիչ, ինչքան կսպասես քո փրկության Աստծուն, մինչև որ փրկի, թե մինչև որ համբերությունդ սպառվի, ինչքան կսպասես։ Դավիթ թագավորն ասում էր, սպասելով սպասեցի Տիրոջը։ Գիտեք, այդ երկու բառ է գրած, սպասելով սպասեցի Տիրոջը, բայց այդ սպասումից մինչև մյուս սպասումը երկար ժամանակ էր անցել։ Մի օրվա մեջ չէր նստել ու գրել, սպասելով սպասեցի Տիրոջը, ու հենց այդ պահին եկավ, չէ, ասում է, սպասելով սպասեցի Տիրոջը, ու Տերը չուշացավ իմ կյանքիս մեջ, Տեր եկավ ինձ ճահիճի միջից հանեց, Տեր եկավ իմ գլուխս բարձրացրեց, Տեր եկավ ինձ զորացրեց, ու իմ թշնամիներից ազատեց, այնպես որ թշնամիներ, սատանա, դևեր չեն կարող ուրախանալ, այն հաջողությունով, որը չի կարող ստացվել իմ ու քո կյանքի մեջ, որ մենք Տիրոջն ենք հուսացած, որովհետև մենք սպասում ենք ու կսպասենք Տիրոջ պատասխանին մեր կյանքերի մեջ, ինչքան որ պետք է։ Ամեն մարդու կյանքի մեջ չափը տարբեր է, ինչքան ավելացնես հավատքդ, ինչքան հույսով լցվես, ինչքան սիրով քեզի շաղախես, այդքան շուտ կունենաս։ Սուրբ Հոգու է դեղի, Տիրոջը վստահ է։ Հայտնություն 2-րդ գլուխ և 25-րդ խոսքը։ Բայց այն, որ ունիք, պահեցեք, մինչև որ ես կգամ, և ով որ հաղթում է,
իմ գործերը պահում մինչև վերջ նրան իշխանություն կդամ ազգերի վրա։ Հավատում եք այս խոսքերին։ Ամեն։ Սպայց այն, որ ունիք, պահեցեք մինչև որ ես կգամ։ Ամեն մեկս ունինք պահելու բաներ, մինչև Հիսուս Քրիստոսի գալուստը։ Ամեն մեկիս Աստված տվել է իշխանություն պահելու մեր տարածքի մեջ, մեր Աստված պաշտության մեջ, մեր կյանքի մեջ, մեր ընտանիքների մեջ պահելու բաներ ունենք, որ պաշտպանենք, մինչև Տիրոջ գալուստը գա։ Ու ասում է Տերը, երբ որ ես եկա, ով որ իմ գործերը պահում են, ես էլ նրանց իշխանություն կդամ։ Համաձայն ես պահելու մինչև վերջ։ Ամեն։ Արեք վերջի տեղը բացենք։ Հովանես 6-րդ գլուխ։ Մենք այստեղ տեսանք, որ գրված էր, իմ գործերը սպահեցեք, չէ՞։ Հովանես 6-րդ գլուխ և 29-րդ համարը կկարդանք։ Որն է Աստծու գործերը, այստեղ կհասկանանք։ Հիսուսն էլ պատասխանեց և նրանց ասեց, սա է Աստծու գործը, որ հավատաք նրան, որին նա ուղարկեց։ Այսքանը, հա այսքանը, այսքանը պահե ու ամեն բան լավ կեղնի։ Պահե այն, որ ով է, սա է Աստծո գործը, որ հավատաք նրան, որին նա ուղարկեց։ Ինչքանով ենք մենք հավատում Քրիստոսին, ինչքանով ենք մենք հավատում, որ Աստված նրան ուղարկել է ինչի համար։ Ու մենք ինչ ունենք անելու այդ հավատքի և սպասելու մեջ, այդ մեջտեղը։ Մենք ունենք գործելու տեղ, մենք ունենք համբերելու տեղ, մենք ունենք Քրիստոսի մասին խոսալու տեղ, մենք ունենք Քրիստոսի ոտքերի առաջը խոնարհվելու տեղ։ Ու երբ որ Աստված իր մատը կտնի այն սխալների, այն ամեն ինչի վրա, որ պետք է հեռացնես, մի Աստծո ձեռքը հեռու հրե, համաձայնվի, այո, Աստված ասում է, ում որ սիրում եմ, հանդիմանում եմ, ում որ սիրում եմ, խրատում եմ։ Եթե հենց հիմա կզգաս, որ Աստված քեզ բան է ցույց տալիս, որ պետք է հեռացնես քո սրտից, քո կյանքից, Աստծո ձեռքը մի հրե կողքի։ Խնդրում եմ, համաձայնվի, որ Աստված իհոգուդ քեզ է ասում։ Գիտեք, անցած շաբաթ մեր եղբայրներից մեկը մի հատ իրավիճակի մեջ էր հայտնվել, որ կամ պետք է գործեր, կամ պետք է համբեր, իսկ եթե գործեր կսխալվեր այդ պահին, իրա հանդեպ սխալ են վարվել, ու գիտեք, անգեղձորեն եկավ ասեց, ասեց, ինձ հետ էսպես եմ վարվել, համբերեմ, թե կնամ էս անեմ։ Ասի, ես չգիտեմ ինչ ասեմ իմ մտքից, բայց Աստծո խոսքը ասում է համբեր է, ու գիտեք ինչ դուրս եկավ, որ իր այդ միջի այդ ամեն ճղայնությունը միանգամից աչքերի փայլով փոխվեց, Աստծո սիրո դրսևորումը երևաց ու ասեց, կհամբերեմ, որ այդպես է, կհամբերեմ։ Գիտեք, իրականում մենք պետք է այդպես լինենք, երբ որ Աստված ասի, միանգամից համաձայնվենք ու ասենք, այո եւ ամեն Տեր, ես կհամբերեմ, կհամբերեմ ու կընդունեմ։ Ու վերնագիրն այսպես էր, պահելուց ինչ խես, ինչ խես պահելուց, պահե, ամեն, ու Աստված կնայ ու կասի, սուպեր, ապրես, հարդ Տիրոջը։ Եկեք կանգնենք մեր ոտքերի վրա։ Հուսով եմ ու վստահ եմ, որ Աստված քեզ ինչ-որ բան ասեց։ Աստված, երբ որ գալիս է, նա դատարկաձեռը չի գալիս։ Երբ որ դու ես գալիս Աստծո առաջ, Աստծո աչքից չես վրիպում, ամեն, այդ գիտեցի, որ ամեն անգամ, ամեն կիրակի, ամեն ծառայության, որ որոշում ես գալ, գիտեցի, որ Աստված արդեն այստեղ քեզ է սպասում։ Աստված արդեն սպասում է քեզ բան սովորեցնում, քեզ հետ խոսալու, քեզ սիրելու, փարվելու, Աստծո գիրք ընկնելու համար։ Մի անարգիր ու մի թող այն ամեն մի հնարավորությունը, որ մենք ունենք այս ժամանակների մեջ։ Հայտնություն 3-րդ գլուխն ասում է, որ նեղություններ օրերը կշատանան, կգան նեղության օրերը, բայց Աստված պահել գիտե իրաններին, Աստված պահել գիտե ինձ ու քեզ,
ովոր գալիս է իր առաջ, խոնարվում է եւ ասում է այո Տեր, իմ բաժինս քո մեջ է եւ իմ ծրագիր սու կյանքս քեզ հետ է կապված։ Եկեք գլուխներս խոնարհեսնենք, շնորհակալություն հայտնենք Աստծուն եւ խնդրենք օգնություն Աստծուց այս իրավիճակների մեջ։ Հայր, մենք շնորհակալ ենք Տեր այսօրվա համար, Տեր, որ դու այսօր քո կենտանի խոսքը, Տեր իմ Աստված, որ կարող է փոխել իրավիճակներ, Տեր, խոսածիր մեր սրդերի հետ, Տեր, խոսածիր մեր մտքերի ու Տեր մեր կյանքերի մեջ, Տեր, եւ Տեր ցույց տվիր բաներ, Տեր իմ առկա, որ ոչ ոք չգիտեր, միայն դու գիտեր, Տեր իմ Աստված, եւ Տեր այս ամենը դու ցույց տվիր ոչ թե խայտառակելու համար, ցույց տվիր ոչ թե ամաճեցնելու համար, ցույց տվիր, որ մեզ օգնես, որ մենք փոխվենք, Տեր իմ Աստված։ Այո, Տեր, մենք համաձայն ենք, Տեր, քո օգնությանդ, մենք համաձայն ենք քո մխիտարությանդ, մենք համաձայն ենք քո խոսքի բժշկությանդ, Տեր իմ Աստված։ Խոսա մեր սրդերի հետ, Տեր իմ առկա, զոր ու գիշեր, Տեր իմ Աստված, օգնիր մեզ, Տեր, որ Տեր այն մեղքը, որ պաշարել գիտե, մենք հեռու գցենք եւ մոտենանք ավելու ավելի քեզ եւ այն թանկ մարգարիտի նման ոչ մի բան չխնայենք, Տեր, քեզ ունենալու մեր կյանքերի մեջ, քեզ ունենալու եւս մեկ րոպե ավել, եւս մեկ ժամ ավել, Տեր իմ Աստված, մեր կյանքերի մեջ, Տեր իմ Աստված, որովհետեւ մենք գիտենք, որ դու օրը 24 ժամ մեզ փապագում ես, Տեր, եւ Տեր, մենք շնորհակալություն ենք հայտնում ամեն ինչի համար եւ խնդրում ենք քո օգնություն ամեն մի քրոջս եւ եղբորս կյանքի վրա գա, Տեր իմ Աստված, որ Տեր համբերության մեջ զորանան, Տեր հույսի, հավատքի, սիրո մեջ Սուրբ Հոգու ներկայությունով, Տեր, առաջ գնանք, Տեր, եւ որպես եկեղեցի, Տեր իմ Աստված, քո արյունով, քո մարմնով, Տեր իմ Աստված, ստեղծված, ծնված, Տեր, կարողանանք ընդդիր լինել, Տեր, որ նաև համբերենք այս աշխարհին, որպես աղեր, Տեր իմ Աստված, փառքն ու պատիվը քոնն է, Տեր, հալելույա։